Aprilie hingin, jama ta snuvestans karasunin, Ivandanusica Hazang stasfet fosticanucian Yeregnadzori bajin, dana ka arvat vichakum bujoknucian este rapohvel Yeregnadzori banakich, karasunin gamiamit ramart. Operativ խումբը հիվանդանոցի ճանապարհին էր, երբ ստացվեց երկրորդ ահազանգը։ Դարձյալ դանակահարված հիվանդանոց էր տեղափոխվել Գետապ գյուղի բնակիչ 37-ամյա մի տղամարդ։ Փորձառու ոստիկանները նարակ համադրեցին այս երկու տեղեկությունն ու առաջ քաշեցին վարկած, որը հիմնավորվեց շատ արագ։ Նրանք հիշել էին փետրվարի 22-ին Գետապ գյուղում տեղի ունեցած միջադեպը։ Փետրվարի 22-ին ոստիկանության Եղեգնաձորի բաժնում ստացվել էր հիվանդանոցային ահազանգ։ Ծանր վնասվածքներով բուժօգնության էր տեղափոխվել Գետապի բնակիչ 63-ամյա մի տղամարդ։ Մինչ ոստիկանները ձեռնարկում էին միջոցառումներ, փետրվարի 24-ին հիվանդանոցից ստացվում են նոր ահազանգ։ Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխված տղամարդը գիտակցության չգալով մահացել էր։ Հարուցված քրեական գործի շրջանակներում Եղեգնաձորի քրեական հետախույզները համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր և Վայոց ձորի մարզային վարչությունների գործընկերների, նաև տարածքային նախաքննական մարմնի աշխատակիցների հետ։ Պարզվեց, որ փետրվարի 22-ին երեկոյան ժամը 8:30-ի սահմաններում Գետապ գյուղում անձնական հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ 63-ամյա տղամարդու առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս է պատճառել Եղեգնաձորցի 44-ամյա մի տղամարդ։ Փետրվարի 24-ին նա ձերբակալվում է, փետրվարի 26-ին կալանավորվում։ Այսօր էլ 44-ամյա Եղեգնաձորցին կալանավայրում է, իսկ փետրվարի 5-ին հիվանդանոց տեղափոխված 43-ամյա տղամարդը նրա եղբայրն է։ Իսկ երբ այս ամենին համադրվեց հանգամանքը, որ այդ օրը Գետապի բնակիչ 63-ամյա տղամարդու 40-ն էր, պարզ էր դառնում, որ կատարվածը վրեժ է։ Ձեռնարկվեցին հատուկ միջոցառումներ հետագա հնարավոր զարգացումները կանխելու ուղղությամբ։ Դեպքը տեղի էր ունեցել նույն օրը ժամը 16:30-ի սահմաններում Եղեգնաձորի Երևանյան խճուղում գործող ավտոտեղ սպասարկման Գետում, որի 43-ամյա տերն առաջինն էր տեղափոխվել հիվանդանոց։ Արագ պարզվեց, որ հոր 40-ի արարողությունից հետո հանգուցյալի 35-ամյա և 29-ամյա որդիները վիճաբանել են իրենց հորը մահացու վնասված հասցնողի եղբոր հետ։ Վեճի ներկային ևս երկու գետապցի։ Այդ ընթացքում ավակ եղբայրը ծալովի դանակով հարվածում է տեղսպասարկման կետի տիրոջ գլխին, մեջքին և պարանոցին, մեկ անգամ էլ համագյուղացու որովայնին։ Այս հարվածն ամենայն հավանականությամբ պատահական էր։ Նախնական տվյալներով նա միջամտել էր, փորձել բաժանել կողմերին և այդ ընթացքում էլ դանակահարվել էր։ Միջադեպի ընթացքում հանգուցյալի կրտսեր որդին էլ բռունցքներով էր մի քանի անգամ հարվածել 43-ամյա Եղեգնաձորցու դեմքին։ Նրանք բերման են ենթարկվել բաժին, ավակ եղբայրը ձերբակալվել է, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու և դեպքի մնացած հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։